Հիման շարունակենք Արտյոմ Մերկանյանիդ, Արտյոմ Ալիևը մինչ այս էլ է դժգոհել Հայաստանի սահմանադրությունից, բայց մեր ԱԳՆ-ն հիմա է շատ կոշտ պատասխանում։ Ալիևը առաջին անգամ է ոչ այդ հստակ, թափանցիկ, բաց տեքստով հաստատում է այն, որ Ադրբեջանը իրականում նախապայման ունի, գրեթե բաց տեքստով ասում է մարդը, կամ Հայաստանը կատարում է իր պահանջը, փոխում է սահմանադրությունը, կամ Ադրբեջանը հրաժարվում է քաղաք համաձայնագրի ստորագրումից։ Քանի որ սահմանադրության մեջ հիշատակվում է անկախության հռչակագիրը, իսկ հռչակագրում հիշատակվում է Արցախը, Ալիևը համարում է, որ դա նշանակում է, որ Հայաստանը ունի տարածքային պահանջ Ադրբեջանի նկատմամբ, մինչդեռ Ադրբեջանը, ինչպես Ալիևն է ասում, Հայաստանի հանդեպ ոչ մի տարածքային պահանջ չունի։ Եվ դա ասում է այն մարդը, որը գրեթե բոլոր ամբիոններից խոսում է ադրբեջանցիների Իրևան, ինչպես ինքն է ասում, վերադառնալու իրավունքի մասին, ինչ է դա, եթե ոչ տարածքային պահանջ։ Ալիևի այս հնչացրած պահանջի մի շատ կարևոր հանգամանք ունի, հա, թե որ պայման, ինչ պայմաններում է այն արվում։ Եթե այդ պահանջը նա առաջ քաշեր փակ բանակցությունների ժամանակ, դեռ կարող էինք հավատալ, որ իր նպատակը արդյունքն է։ Իսկ երբ նա ասում է այդ մասին, այսպես հանրային, հա, հարաբերակավ, կարող ենք ենթադրել միայն, որ իր նպատակն է սադրել սահմանադրական բարեփոխումների հակառակորդներին, անդիմախոսներին, զինել իրենց փաստարկներով, որպեսզի բարեփոխումը սահմանադրական չկայանա եւ որպեսզի տապալվի արդյունքում խաղաղ համաձայնագրի կնքումը։ Իրականում սահմանադրությունը որևէ կերպ չի կարող խոչընդոտել խաղաղ համաձայնագրի կնքմանը։ Որքան հասկանում ենք եւ այդ տեղեկությունը կարող ենք հաստատված համարել, խաղաղ համաձայնագրի նախագծում կա արդեն համաձայնեցված երկու կետ, որոնցից մեկում ասվում է, որ կողմերը տարածքային ոչ մի պահանջ չունեն միմյանց նկատմամբ, հարգում են տարածքային ամբողջականությունը պետությունների, իսկ մյուս կետը ասում է, որ ներքին օրենքները որևէ կերպ չեն կարող խանգարել ձեռքբերված համաձայնության իրականացմանը։ Այսինքն, եթե այս երկու կետերը մնում են վերջնական տեքստում համաձայնագրի, ապա բոլոր հղումները սահմանադրության ընդամենը մանիպուլյացիա են եւ շահարկումներ։ Արդյոք հիշում եք ժամանակին մեր դիվանագետներն ու իրավաբանները խոչընդոտներ էին գտնում Ադրբեջանի սահմանադրության մեջ հաշտեցման հարցում։ Այո, օրերս արդյոք նախարար Բիրզոյանը հաստատեց, որ Հայաստանը եւս տեսնում է ադրբեջանական սահմանադրության մեջ դրույթներ, որոնք խոչընդոտում են հաշտեցման կայացմանը, չի հստակեցրել, թե կոնկրետ ինչը նկատի ունի։ Ժամանակին, որպես այդպիսի խոչընդոտ ընկալվում էր այն, որ ադրբեջանական սահմանադրությունը ունիտար պետության սահմանադրություն է, այսինքն բացառում է ինքնավարությունների գոյությունը, դե այժմ այդ էթնիկ զտումից հետո արդեն դա ակտուալ չէ, բայց Ջեյհուն Բայրամովը, ադրբեջանի արտգործնախարարը, հաստատել է, որ Հայաստանը իսկապես պահավորոշակի պահանջներ առաջ է քաշել ադրբեջանական սահմանադրության փոփոխության հետ, բայց հայտարարել է, որ դա ընդամենը փորձ է հայերի կողմից հայելային մոտեցում ցուցաբերելու, որպիսի արդարացնի այն, որ Հայաստանը չի ուզում կատարել Ադրբեջանի պահանջը։ Եվ Ալիևը, Ջեյհուն Բայրամովը նաև ասել է, որ իբր Հայաստանի սահմանադրությունը հնարավորություն է տալիս տարածքային պահանջ ներկայացնել ոչ միայն Ադրբեջանի, այլ նաև այլ հարևաններին, թե ինչ նկատի ուներ դա ասելով, դժվարանում եմ ասել։ Արդյոք իսկ Թուրքիան մեր սահմանադրության հանդեպ ինչ-որ պահանջներ ունի՞։ Թուրք պաշտոնյաները իրենց հայտարարություններում հաստատում են, որ Ադրբեջանի պահանջը տեղին է եւ իրավասու, բայց որոշ թուրք գործիչներ նաեւ հենց Անկարայի կողմից պահանջ են ներկայացնում, ոչ առաջին դեմքերը, բայց իշխանությանը մոտ կանգնած մարդիկ։ Օրինակ, իշխող կուսակցությունը մեջլիսում ներկայացնող Շամիլ Ագրիմը հայտարարել է, որ Հայաստանի սահմանադրության փոփոխությունը պետք է նախապայման լինի հայ-թուրքական սահմանը բացելու հարցում։ Իսկ նախկին վարչապետ Բինալի Յելդրիմը, որը այժմ Թուրքալեզու պետությունների ընկերակցության ղեկավարն է, ասել է բառացիորեն, մեջբերեմ նրա խոսքերը, Հայաստանի սահմանադրությունը պետք է փոխվի, նրանց զինանշանի վրա մեր հողերն են եւ մեր ագրի լեռը, հավանաբար նկատի ունի Արարատը։ Շնորհակալություն արդյոք։